Այս դասին կխոսենք բազմատաս դասակարգման մասին, նաև կսահմանենք մեկը ընդդեմ բոլորին ալգորիթմը։ Եկեք բերենք մի քանի օրինակներ, թե ինչ է նշանակում բազմատաս դասակարգում։ Օրինակ, ենթադրենք ունենք էլեկտրոնային նամակների պիտակավորման խնդիր, որը պետք է պիտակավորենք, ենթադրենք աշխատանք, ընկերներ, ընտանիք և հոբի դասերի միջև։ Այն դեպքում կունենանք Y-ը հավասար է 1, Y-ը հավասար է 2, Y-ը հավասար է 3, Y-ը հավասար է 4 հնարավոր արժեքներ։ Եկեք բերենք մեկ այլ օրինակ։ Ենթադրենք պետք է կատարենք բժշկական ախտորոշում։ Պետք է ասենք հիվանդը, որ եկել է մեր մոտ ախտորոշումից հետո, հիվանդ չէ, գրիպ է, թե մրսած է։ Այս դեպքում ունենք 3 հնարավոր դեպքեր։ Մեկ այլ օրինակ է եղանակի կանխատեսում օրինակ։ Երբ եղանակը ուզում ենք տեսնել, ենթադրենք վաղը կլինի արևոտ, ամպամած, անձրև կգա թե ոչ և ձյուն կգա թե ոչ։ Այստեղ ունենք 1, 2, 3 և 4 դասեր։ Եկեք հիշենք, որ բինար կամ լոգիստիկ դասակարգման ժամանակ ունենք, ենթադրենք ունենք X1 և X2 և ունենք, ենթադրենք մեր ուսուցման հավաքածուն այսպես տասավորված և մեր խնդիրն էր դասակարգել, որը մենք սովորեցինք ոնց են անում, գցում էինք այսպիսի կից և եթե ինչ-որ կետ էր մեզ տրված, որը պետք է ասենք, որ դասին էր պատկանում, եթե գտնում էր այս կծից այս կոմ, ապա պատկանում էր այս դասին, և եթե այդ կետը գտնում է սախ կողմը, ապա ասում ենք, որ պատկանում է այս դասին։ Հիմա, ինչպես կարելի է դասակարգումը կատարել, եթե ունենք երկուսից ավել դասեր։ Այս ալգորիթմի անունը, որը մենք հիմա կսովորենք, կոչվում է մեկը ընդդեմ բոլորի, անգլերեն ասում են one versus all կամ one versus rest, մեկը մնացածի դեմ։ Եվ ենթադրենք ունենք այսպիսի պատկեր, որից ունենք x1, x2 և ունենք ասենք 3-10, որոնք տասավորված են այսպես, x-իկներ, կարակուսիկներ և եռանկյունիկներ։ Հիմա ոնց լուծենք այս խնդիրը, ինչպես կատարենք մեր դասակարգումը։ Կնշանակենք, ասենք, դաս 1-ը x-իկներով, դաս 2-ը թող լինի մեր կարակուսիկները և դաս 3-ը թող լինի մեր եռանկյունիկները։ Ինչ կարելի է անել։ Պարզվում է, որ կարող ենք օգտվել մեր անցած բինար դասակարգման ալգորիթմից, ինչպես։ Եկեք վերցնենք մեր ուսուցման հավաքածուն և կատարենք այսպիսի փոփոխությունը։ Վերցնենք x-երը, գրենք ոնց որ կար, այսպես, և այս
12 և 13 մեր օբյեկտները, գրենք մի օբյեկտի անվան տակ, ասենք նոր նշանակում կատարենք, և այդ ժամանակ արդեն կունենանք երկու դասեր. Եթե ունենք երկու դաս, ապա խնդիրը մենք գիտենք ոնց ենք լուծում. Եթե լուծենք, կստանանք ինչ-որ այսպիսի գիծ. Եկեք հիպոթեզը նշանակենք այդ դեպքի համար h θ x 1. Պաստորեն ինչ արեցինք, մի հատ էլ վերանայենք. X-երը մենք համարեցինք դրական արդյունք, և մնացածը, որոնք X չէին, համարեցինք 0 բացական արժեք։ Հիմա հաջորդ քայլը ինչ ենք անում։ Հաջորդ քայլը վերցնում ենք և նմանատիպ գործողություն ենք կատարում արդեն երկրորդ դասի համար։ Մեր երկրորդ դասը քառակուսիկներն է, այսինքն քառակուսիկները թողում ենք ոնց որ կա, և x-երը և եռանկյունիկները նշանակում ենք, ասենք, կլորներով, և հիպոթեզը h θ 2-ը x-ի նշանակենք այս խնդրի լուծումը, և ասենք, որ լուծենք, կստանանք այսպիսի գիծ, ենթադրենք։ Եվ երրորդը, նույն ձև, արդեն երևի պատկերացնում եք, որ կվերցնենք մեր երրորդ տասը, եռանկյունիկները, կթողենք նրանք ոնց որ կային, և մնացածը կնշանակենք նոր օբյեկտներով, որոնք կլինեն, ասենք, բացական կամ 0, y-ը հավասար է 0, իսկ մեր եռանկյունիկները կլինեն y-ը հավասար է 1. Եվ ենթադրենք այդ դեպքում էլ լուծենք մեր խնդիրը, կստանանք h θ 3 x։ Այսպիսով ունեցանք 3 հիպոթեզեր, որոնք մեզ կօգնեն հետագա քայլի համար, և կարող ենք գրել, որ h θ i x-ը հավասար է հավանականություն y-ը հավասար է i դրված մեր x-ը և θ-ն, որտեղ i-ն կարող է լինել, կարող է ընդունել 1, 2 կամ 3 արժեքներ։ Այսպիսով այս խնդիրը մեր բերեցինք 3 ավելի հեշտ լուծվող խնդիրների, և այս արտահայտությունը նշանակում է, ենթադրենք ինք ֆիքսված է, հավասար է 1, այն դեպքում կասենք, որ հավանականությունը, որ y-ը հավասար է 1-ի, այն դեպքում կօգտագործենք մեր հիպոթեզ 1-ը, և այդ ժամանակ ինքը կասի հավանականությունը, թե ինչքանով է մեր տրված x-ի և θ-ի ժամանակ y-ը հավասար 1-ի։ Եվ այսպես, ենթադրենք ունենք մի նոր մուտք, ունենք նոր տվյալ, որը x է։ Հիմա պետք է ասենք ինքը որ դասին է պատկանում, ոնց պետք է լուծենք։ Ենթադրենք արդեն գտել ենք մեր 3 հիպոթեզերը, այդ ժամանակ պարզվում է, որ պարզապես կարող ենք անել մաքսիմում ըստ i h θ i ըստ x-ի, այսինքն նշանակում է, որ մենք
այս ֆունկցիաները, բոլոր 3 ֆունկցիաները միաժամանակ նույն ուտքի համար կկանչենք, եւ որը որ տվեց ամենամեծ արժեքը, որ ամենավստահն է, այսինքն որ դա այդ դասի է, կվերցնենք այդ դրա պատասխանը եւ կասենք, որ նա պատկանում է այդ դասին։ Եկեք հիշենք, որ հիպոթեզ, ինչ տեսք ունի հիպոթեզը, հարշ, թետա, x-ը, լոգիստիկ ռեգրեսիայի ժամանակ անցել էինք, որ ուներ հետևյալ տեսքը, 1-ը բաժանած, 1 ումարած e մինուս թետա տրանսպոնացված x, քայլերը վերհիշենք մի հատ, մեզնից հարկավոր է գտնել հարշ թետա x, հաշ թետա x ֆունկցիաները բոլոր e-երի համար, ինչ է դա նշանակում, դա նշանակում է թետաները գտնել, այսինքն ընդհանուր ֆունկցիան մենք գիտենք, որ այսպիսի տեսք ունի, մեզ պարզապես պետք է գտնել լավ թետաներ,